Արարատի մարզում 11 հեկտար մակերեսով գյուղմը թրքի մարամեծածախ շուկա կկառուցվի։ Արարատի մարզպետ Գարիկ Սարգսյանը լրագրողներին հանդիպանը հայտարարեց, որ դրա համար նախատեսված է 4.5 միլիոն դոլարի ներդրում։ Շատ լավ հանգույցի վրա է գտնվում, կարող է միացնել Արտաշատի տարածաշրջանի եւ Մասի տարածաշրջանի գյուղերը, ինչպես նաեւ այստեղ իրենց բերքը կարող են իրացնել Արցախի հանրապետության մեր հայրենակիցները Սյունիքից, Վայոցձորից, ինչու՞ չէ նաև Իրանից։ Ներդրումների համատեքստում Գարիկ Սարգսյանը չցանկացավ խոսել կոկորդիլոսաբուծարանի ստեղծման թեմայով։ Մինչև այդ նա հայտարարել էր, որ Արմոն ընկերությունը պատրաստվում է 1 տարվա ընթացքում 1.5 միլիոն դոլարի ներդրում անել եւ 5 տարում ներդրումների ծավալը հասցնել 10 միլիոն դոլարի։ Ուղղակի մի բան կարող եմ ասել, երբ որ ծրագիրը բարձրաձայնվեց, մեր հասարակության կողմից չընդունվեց եւ միգուցե դա էր պատճառը, որ ներդրողի կողմից։ Արարատի մարզպետը հայտարարեց, որ պատրաստվում է դատի տալ այն լրատվամիջոցին, որը հրապարակել է իրեն արտահերթ չսպասարկելու համար Վարսավիրին ծեծել տալու լուրը։ Չնայած մարզպետը հերքում է այդ միջադեպը, Վարսավիրի հայրը հաստատել էր, որ այն եղել է։ Ես նայել եմ այդ տեսանյութը, այնտեղ հստակ իր կողմից ոչինչ չի ասվում։ Ծեծ է եղել, կարծեմ քաշքշուկ է եղել, ոնց որ քաշքշուկ էլ չի եղել, բարձր խոսակցություն է եղել, դրա մասով նախաքննություն է եղել եւ հանցադեպի բացակայության հիմքով նյութերը մերժվել են։ Գարիկ Սարգսյանը հաստատեց, որ իր օգնականը իր զարմիկն է, սակայն նրան աշխատանքից կազատի, եթե թերանա։ Նրա պնդմամբ այլ բարեկամներ մարզպետանում չունի։ Նա հայտարարեց, որ մարզպետանում կան աշխատակիցներ, որոնք նախկինում օգտագործել են իրենց դիրքը։ Նրանց հետ կամ զրուցում են, կամ հանձնում ոստիկանությանը։ Զորափարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։